Ուրեմն կուզեի ամուսնացած լինեի, ես տեքրես գար տուն, ասեր, լսի, շատ եմ ուզում այդ Սոնիկին նշան դնեմ, ասպրա, մի բան անենք, էլի մատանի առնեմ ձեռս է, փող չկա, ասեի, Խաչիկ ջան, քել գնանք, Rocket Line-ով վերցնենք, կվերցնենք հիմա, կվճարես հետո, գնա նշանը դիր, հո մամայի բուլատ ատամները չեք ծախելու, որ դու նշան տնես, գնա ենք անեինք, գայ տուն, առավոտ շուտ կիսուրս Մաշա Ռասպուտինայի դեմքով գժված մտներ սենյակ, թե ասպրամ, մի քիչ լայն չես գցում ոտդ։ Ասեի, ինչ ա եղել, էդ ինչի մեջ ես Խաչիկին տարե մտցրել, ասեի, նախ լայն չի, Rocket Line ա, երկրորդն է, որ ես չլինեի, ծռած պրավուլկով էր գնալու նշանը դներ։ Բանձի չի հետաքրքրում, ես չեմ հասկանում, դու ինչերի մեջ ես գցել, բացատրեի, 5 օր հետո գնար Rocket Line-ով լվացքի մեքենա առներ, ասեի, հա, մամ ջան, մի քիչ լայն չես գցում, ասեր, դե աղջի, գլուխս ծակիր, չեմ հասկացել, ապրես, որ ասեցիր։ Ասի, այ տայն, ձեռս քաշեմ, կորած ընտանիք եք, այդպիսի Rocket Line-ային սարեմ, ուզում, տանչում։